Եվ այսպես ուշադրություն, իսկական սենսացիա։ Հարգելի բարեկամներ, հենց հիմա ձեզ ներկայացնում ենք մամուլի ամենասենսացիոն եւ ուշագրավ լուրերը։ Սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Թուրք ազգայնական երիտասարդները Ստամբուլում հարձակվել են ամերիկացի զինվորականների վրա։ Yerevan Times.com-ը գրում է. Թուրքիայի երիտասարդական միությունը, որն ազգայնական խումբ է, կապված Վաթան կուսակցության հետ, հայտարարել է, որ իր անդամները Ստամբուլի Սարայբուրնու թաղամասում ԱՄՆ զինվորների գլխին պարկեր են անցկացրել։ Գրում են թուրքական լրատվամիջոցները։ Մենք պարկեր ենք անցկացրել ամերիկացի զինվորների գլխին Սարայբուրնուում, ասվում է միության թվիթերյան գրառման մեջ։ ԱՄՆ 6-րդ նավատորմի LCC-20 Board USS Mount Whitney ռազմանավը երեկոյան ժամանել է Ստամբուլի Սարաբուրնու նավահանգիստ, ամերիկացի զինվորականները նավի անձնակազմից են։ Հայտնի չէ թե քանի ամերիկացի զինվոր է հարձակման ենթարկվել խմբի կողմից։ Միության ակտիվիստները նավից իջած ամերիկացի զինվորների գլխին պարկեր են անցկացրել եւ լուսանկարները հրապարակել սոցցանցերում։ Նշվում է, որ 3 օր Ստամբուլում մնալուց հետո ռազմանավը կրկին կուղևորվի Սևծո զորավարժությունների։ Ակտիվիստներն իրենց գործողությունները բնութագրում են որպես վրեժ 2003 թվականին Իրաքի հյուսիսում տեղի ունեցած միջադեպի համար, երբ ԱՄՆ զինվորները ձերբակալել էին թուրքական հատուկ նշանակության ջոկատի անդամներին եւ նրանց գլխին գլխարկ դնելով տարել բեռնատարի հետնամաս։ Շուրջ 100 ամերիկացի զինվորներ ներխուժել էին թուրքական զորքերի կողմից օգտագործվող զորանոցներ, ձերբակալելով 11 զինվորի եւ 6 խաղաղ բնակիչների ու տեղափոխել շրջանային մայրաքաղաք Քիրքուկ։ Ամերիկացի զինվորների վրա հարձակման ժամանակ ակտիվիստները վանկարկել են. «Յանկիներ, գնացեք տուն, Աթաթուրքի երիտասարդությունը հերթապահության է։ Դուք միլիոնավոր մուսուլմանների մարդասպանն եք։ Դուք տոննաներով զենք եք մատակարարում ահաբեկիչներին։ Դուք պարտվել եք Իրաքում, Լիբիայում, Սիրիայում, Աֆղանստանում ու Թուրքիայում։ Դուք մեր թշնամիներն եք։ Մենք չենք կարող թույլ տալ, որ ամերիկացի զինվորներն ազատ քայլեն մեր հողերում», ասել են միության անդամները ԱՄՆ զինծառայողներին։ Նոր լարվածություն ռուս-թուրքական հարաբերություններում։ Slim KTM-ը գրում է. Ռուսաստանի ներկայությունը Սիրիայի հյուսիսում Թուրքիային սահմանակից շրջաններում սկսել է վնասել Մոսկվա եւ Անկարայի հարաբերություններին։ Այդ մասին տեղեկացնում է առաջին լուրերը հղում կատարելով Լենտային, ում հետ հարցազրույցում զգուշացրել է Անկարայի Yıldırım Beyazıt համալսարանի դասախոս պրոֆեսոր Սալի Ելմազը։ Քաղաքագետն ընդգծել է, որ Ռուսաստանը զգալի ներդրում ունի Թուրքիայում։ Բացի դրանից Մոսկվան Անկարայի աջակցության կարիքն ունի, կապված Սև ծովում ԱՄՆ ռազմական ներկայության աճի հետ։ Ելմազը նշել է, որ եթե Թուրքիան Սիրիայում Ռուսաստանից ցանկալի օգնություն չստանա, դա բացասական հետևանքների կհանգեցնի երկու երկրների հարաբերություններում եւ մոտ ապագայում նույնիսկ կարող է ճգնաժամ առաջացնել։ Ըստ թուրք քաղաքագետի, Սիրիայում Ռուսաստանի եւ Թուրքիայի միջև մրցակցությունը կարող է հանգեցնել նաեւ Անկարայի հնարավոր հրաժարմանը ռուսական զենքի մատակարարումից։ Ավելի վաղ հայտնի էր դարձել, որ Ռուսաստանի Դաշնության ՊՆ-ն ուժեղացնում է տարածաշրջանային ավիացիոն խմբավորումը Սիրիայի հյուսիսում պայմանավորված այն հանգամանքով, որ Թուրքիան շուտով կարող է նոր ռազմական գործողություններ սկսել այնտեղ։ Սիրիական ընդդիմության աղբյուրների համաձայն մի հարձակումը կիրականացվի երկրի հյուսիս-արևմուտքում գտնվող Իդլիբ, երկրորդը հյուսիս-արևելքում գտնվող Ալ-Հասակա նահանգներում։ Սա մեծ եւ տհաճ անակնկալ էր Թուրքիայի համար։ Էրդողանի խաղից շահեց Պուտինը, քանի որ Ստանովսկու ուշագրավ վերլուծությունը Armlock.info.ru-ում գրում է. Ռուս հայտնի քաղաքագետ Եվգենի Ստանովսկին Region Monitor լրատվամիջոցի հետ զրույցում անդրադարձել է Ղրիմի հարցում Թուրքիայի քաղաքականության, Սիրիայում նոր ռազմական գործողության հավանականության, ինչպես նաեւ 44-օրյա պատերազմից հետո հարավային Կովկասում ստեղծված իրավիճակին։ Փոխանցում է Էրմենի Հաբը։ Մասնագետների շրջանում հիմնականում արկայի երկու կարծիք 44-օրյա պատերազմից հետո Թուրքիայի ձեռքբերումների վերաբերյալ։ Առաջինն այն է, որ Թուրքիան մեծացրել է իր ազդեցությունը հարավային Կովկասում, մասնավորապես Ադրբեջանում, եւ Անկարան այդ առումով դարձել է տարածաշրջանի հիմնական խաղաղացողներից մեկը։ Մասնագետների մյուս մասը կարծում է, որ չնայած տեղի ունեցած փոփոխություններին, Թուրքիայի դերակատարումը տարածաշրջանում սահմանափակվել է եւ
սահմանափակող գործոնը Ռուսաստանի Դաշնությունն է։ Կարող ենք ասել, որ Թուրքիան ռեգիոնում հասավ իր բոլոր նպատակներին Արցախյան 44-օրյա պատերազմի ավարտից հետո։ Բոլորովին ոչ։ Թուրքիայի նպատակն էր լիովին վերահսկողություն սահմանել Ադրբեջանում տիրող իրավիճակի եւ զարգացումների վրա։ Այժմ Թուրքիայի նպատակն է նաեւ վերահսկողություն սահմանել Հայաստանի տարածքի նկատմամբ, նվազագույնը տնտեսական առումով։ Սա շատ բարդ խնդիր է, բայց այնուամենայնիվ Թուրքիան ունի նման նկրտումներ եւ Անկարան մշակում է համապատասխան ծրագրեր այդ առումով, հիմնվելով Բալկանների փորձի վրա։ Թուրքիան այժմ վերականգնում է բարձր դուռը Օսմանյան կայսրության կառավարության խմբում, այդ թվում հետխորհրդային տարածաշրջանում առաջին հերթին թուրքախոս երկրներում, եւ պետք է ասել, որ որոշակի քայլեր Թուրքիան անում է այդ գծով։ Կարելի է արդյոք համարել, որ Թուրքիան ստացավ այն ամենը, ինչ ցանկանում էր։ Իհարկե ոչ։ Պատահական չէ, որ համացանցի թուրքական տիրույթում թուրք օկտատերերի շրջանում նկատվում էին քննադատություններ Էրդողանի հասցեին։ Նրանք համարում էին, որ Էրդողանի խաղից շահեց Պուտինը, քանի որ ռուսական խաղաղապահ առաքելությունը Լեռնային Ղարաբաղում մեծ եւ տհաճ անակնկալ էր Թուրքիայի նախագահի համար։ Հետագայում արդեն կտեսնենք, թե ինչպես են թուրքերը աշխատելու ադրբեջանցիների հետ։ Թուրքիայի նոր քաղաքականության մեջ Շուշիի դեկլարացիան ավելի կարևոր գործոն է, քան թե Ղարաբաղյան երկրորդ պատերազմի արդյունքները։ Անհրաժեշտության դեպքում Իրանը պետք է ռազմական եւ հետախուզական օգնություն ցուցաբերի Հայաստանին։ Էհսան Մովահեդյանին։ Yerevan Times.com-ը գրում է. Իրանական Law Diplomacy վերլուծական կայքը հրապարակել է իրանագետ Էհսան Մովահեդյանի հոդվածը, որտեղ հեղինակը շեշտում է տարածաշրջանում թուրք-ադրբեջանական էքսպանսիոնիստական միտումներին հակազդելու անհրաժեշտությունը։ Փոխանցում է Infoteka 24-ը։ Մովահեդյանն ընդգծել է, որ Իրանը պետք է ինտենսիվ բանակցություններ վարի Ռուսաստանի հետ, հասկանալու համար, որ Թեհրանի շահերին սպառնացող վտանգը Կովկասում չպետք է ուղեկցվի ռուսական համաձայնությամբ, որ Իրանը պետք է իր աշխարհաքաղաքական կշռին եւ հնարավորություններին համարժեք դեր խաղա Կովկասյան տարածաշրջանում։ Փորձագետի կարծիքով Իրանը պետք է աջակցի Հայաստանի դիրքորոշմանը ներկայիս սահմանների պահպանման հարցում եւ անհրաժեշտության դեպքում տրամադրի ռազմական եւ հետախուզական օգնություն։ Փորձագետը նշել է նաեւ, որ Իրանի ժողովրդականությունը Հայաստանում գնալով աճում է, ինչը թույլ է տալիս Թեհրանին ավելի լայն ռազմական, տնտեսական եւ մշակութային ներկայություն ունենալ Սյունիքում։ Մովահեդյանին ընդգծել է, որ պաշտոնական հռետորաբանությունը, իրանական մամուլը եւ սոցիալական ցանցերը պետք է լինեն ուժեղ հակաքարոզչություն Անկարայի եւ Բաքվի ագրեսիվ քաղաքականության դեմ։ Սյունիքի մարզով միջանցք չի լինելու։ Բայդենն ու Մակրոնը ձախողում են ռուս-թուրքական ծրագրերը։ Մանրամասներ։ Լրագիր.am-ը գրել է. Հայաստանի Հանրապետության տարածքով թուրքական աշխարհը միացնելու Ռուսաստանի ու Թուրքիայի ծրագրերն ըստ ամենայնի ձախողվում են։ Սյունիքի մարզը զավթիչների համար ինչպես եղել է անհաղթահարելի, այնպես էլ կմնա, բայց այն կարող է տրանսպորտային կարևոր դեր խաղալ բարի կամեցողների համար։ Այն օրը, երբ Սյունիքի մարզում երևում է կարող էին տեղի ունենալ որոշ անդառնալի գործընթացներ, Հայաստանի Հանրապետության նախագահը, վարչապետը եւ ՄԻՊ-ը, ինչպես նաեւ Երևանում ԱՄՆ դեսպան Լին Թրեյսին մեկնեցին Հայաստանի հարավ։ Թրեյսին հայտարարեց, որ ԱՄՆ շարունակելու է օգնել Սյունիքի մարզին, իսկ ԱՄՆ վարչակազմում հայտարարեցին Հայաստանի Հանրապետության իշխանության եւ ամբողջականության մասին։ Նույն օրը Հայաստանի Հանրապետությունում Ֆրանսիայի դեսպան Ժոնաթան Լաքոտը այցելել էր Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզ։ Հիշեցնենք, որ Հայաստանը կոմունիկացիաների բացման շրջանակներում առաջարկել է ոչ թե կառուցել միջանցք մեղրիով, այլ ապաշրջափակել արկա կոմունիկացիաները։ Խոսքը մասնավորապես Տավուշով անցնող երկաթուղու, ինչպես նաև Կարս-Գյումրի ճանապարհի վերաբերյալ է։ Երկու ճյուղերը Հայաստանի Հանրապետությունում միացնելու համար բավ է կառուցել փոքր հատված։ ԱՄՆ-ն ու Ֆրանսիայի դեսպանների այցերը Սյունիք ու Տավուշ ազդանշաններ են այն մասին, որ Փարիզը եւ Վաշինգտոնը փորձում են Թուրքիային ու Ռուսաստանի Դաշնությանը թույլ չտալ իրականացնել իրենց ծրագրերը Հայաստանի Հանրապետության դեմ։ Երեք ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը զանգահարել է Ալիևին եւ հայտնել նրան ԱՄՆ Մինսկի խմբի աշխատանքի վերսկսման անխուսափելիության մասին։ Դրանից զատ նախագահ Բայդենը Թուրքիային նախազգուշացրել է ռուսական զենքի գնումների մասին։ Այս ֆոնին պարոն Փաշինյանը մեկնում է Կազան, որտեղ Ռուսաստանի Դաշնության
պետությունը կփորձի Ադրբեջանին ներգրավել Եվրասիական միություն ու տարածել իր ազդեցությունը կասկածելի սահմաններով այդ պետության վրա։ Հայաստանի Հանրապետությունը պետք է համաձայնի Ադրբեջանի Եվրասիական միություն մտնելուն ու անմիջապես լքի այն, որպես Հայաստանի Հանրապետության ազգային շահերին հակասող դաշինք։ ԱՄՆ հայտարարել է, որ պատրաստ է վերացնել Իրանի դեմ բոլոր պատժամիջոցներն ու արդեն բարձրաստիճան դիվանագետներին ուղարկում է հաշտության բանակցություններ վարելու համար։ Իրավիճակը տարածաշրջանում կարող է կտրուկ փոխվել, ու եթե Բաքուն ու Անկարան ուզում են կառուցել թյուրքական միջանցք, ապա թող խնդրեն Իրանին։ Միջանցք կարելի է կառուցել նաև սահմանի մյուս կողմում։